Ողջույն մեր շատ սիրելի յութուբյան հետևորդներ, Նոր տարվա առևտրի վիդեո է։ Դուք գիտեք, որ մենք ամեն տարի մաս-մաս ենք առևտուր անում, բուդը արդեն վաղուց ենք առել, մանր մունր բաներ արել ենք, բայց այսօր կարելի ասել սենց ավելի սենց մեծ քանակի առևտուր ենք արել, որոշեցի անել նաև այստեղ առևտրի վիդեո։ Գնացինք։ Բացի Նոր տարվա առևտրից ուրիշ բաներ ենք առել առօրյա ուտելու համար, կասեմ, որն է առօրյա։ Ուրեմն, այս Նապոլեոն ու մեկ էլ Միկադո, այս ուտելու համար, բալես այս դիշտարակը։ Հաջորդը, պանիր, ամանորի համար, ամեն տարի այս թել պանիրները վերցնում ենք։ Մանկական շամպայն ամանորի համար, արևս էսի տար սառայ, նոյ ինձ օգնում է ամեն ինչ իրա տեղերը դնենք։ Այս ամենօրյա ուտելու համար պաշտետ, ամանորի խմորեղենի համար խտացրած կաթ, էս էլ կգնա բան, սառայ, պաշտետ, զեյթուն ամանորի համար, զեյթուն էլի ենք առել, էլի արևս։ Հերիք է այդքանը, ուրեմն դա արագ լավ արևից մեռնեմ։ Ամանորի համար սենց եգիպտացորենի կողրեր մարինացված, շատ համով ա լինում, շատ սիրուն ա լինում, համով չի ասովը, բայց շատ սիրուն ա լինում։ Գարող սալատի համար, էս պանրից եմ դնում, նաև սեղանին սենց կուբիկներով կտրտում եմ, շատ սիրուն ա լինում։ Սիգարետ։ Քանի հատ, մի հատ։ Էս չեկն ա։ 60, քանի հազար պետք ա լինի սա մի վայրկյան, բայց ամբողջը մի տեղից չենք առել։ 66 հազար։ Էս մի խաղում։ Հա, Ասիկ ջան։ Էսպես։ Հաջորդը կորեական ռամյոններ, շատ կծու բուլդակ բանով։ Երեխեք, սենց, вообще մենք չենք, թանկ էինք առնում։ 1400 ենք վերցրել մի հատը։ Սենց երկու հատ։ Անյային վերցրեք, voilà։ Հա։ Ամենօրյա ուտելու համար ծիծակ, կանաչի, տեսնեմ էլ ինչ պատակը, գազար, այսօր պետքա բորշ սարքեմ։ Բանան, երեխեք ջան, բանանը լավ դեղին է, եթե մնա, մի հատը կարելի է կանաչ ա, եթե մնա, էլի։ Այստեղ լիմոն մեր ուտելու համար ու բազուկ։ Հեսա, իրանք այսենց խոշոր են շատ։ Այսենց են։ Այստեղ։ Հաջորդը։ Երեք հատ անանաս ա, երեխեք ջան։ Այսօր մեկը կուտենք, չգիտեմ, կմնա թե չէ։ Կմնա, կմնա, չի մնա, по-любому անանաս շատ ենք սիրում։ Ահա։ Այսպես հա, դու ես անցար չնկատեցի, ասիս ջան։ Ահա։ Նասկի, տղամարդկանց նասկի, տեսեք, այս գույնի նասկի շատ հազվադեպ ենք հանդիպում, դրա համար վերցրեցինք երկու հատ, ամեն մեկից այսպես։ Ահա, հավկիթ, պանիր, ամենօրյա ուտելու համար, սրանք սենց, էլի ամենօրյա, այստեղ հիմա որ ուտենք, սել, ձու մեկ, էս մենք ենք սիրում, էլի, ես հետո։ Չէ, սենց դնում եմ, դասավորում եմ, հետո մյուսն եմ նկարում, էլի, ասես ջան։ Սել, ձու մեկ է սկումբրիա աղադրված։ Տեսեք, էս այդ կորեական կծու ռամյոնն ա, էս է կծու սոուսն ա, արագ արա վերջացրա, որ ես շարունակեմ։ Դու քեզ արա, քուրիկինը դու մի արա, ինքը թողանի։ Давай։ Տեսա՞ք ձեր բանը, որ նոր կռվում էիք անիմաստ էր, այսինքն, по сути, ինքը իրան անելու էր, դու ինչքան կուզեիր, այդքան կանեիր։ Շատ կծու է, բուլդակ սոուսն ա։ Բո, բո, բո։ Ինձ թվում է, դու մի քիչ չափազանցացնում ես, ինքը այդքան կծու չի լինի, որ չկարողանաս ուտես, էլի։ Լե մի հատ կարաս բանանես փորձես էլ մատով, տենաս ոնց նա։ Սրանից չեմ կերել, ես հենց էս սրանից երբեք չեմ կերել, հա։ Էլի կծու չի, չէ՞, ես իմիս էլ։ Հələ մի հատ փորձեք, օրա հոտը։ Նայ։ Էս արմանացի պես ասում ես, ամենակծուն արել, բերում եմ։ Եկեք կարելի։ Փորձինու, հա, ձակուկ ջան։ գուցե իսկապես չկարանաս ու թափես հետո, էլի։ Всё, այ հիմա հաստատ չէ։ Տաք ա հայտնի։ Я знаю, потом моему животику будет плохо, конечно. Потому что я редко такое кушаю. Այս չուլանը տաք ա։ Երեխեքն էլ բան են անում։ Հա։ Դե պայզնյակ ա ինձ, չէ՞։ Ակաժ ես ղդիկ ա գալի։ Դե լավ, եկեք չխանգարեմ, թող իրանք ուտեն, ես շարունակեմ առևտրի վիդեոն։ Ամանորյա անձեռոցիկներ մենք կարծես թե մի տարին էլ էինք այս նույնից առել, ինչի համար, որովհետև այստեղ նոտաներ կա վրան, քանի որ մենք երաժիշտներ ենք, համար ամեն ինչ փորձում ենք այդպես նման մոտ ինչ որ բան լինի։ Այս տունիկները անցած տարի էլ էինք այս տունիկներից առել ու իրենք շատ սիրուն են։ Վադաբրավո կլուշ վալ լիներ, հա։ Տեսեք։ Սենց անձեռոցիկները երբեք շատ չի լինում, էլի ամանորյա Շատ լինում են սենց։ կնոջ բարեկամ։ Այո, տեսեք, այս սենց։ Արևը սրանք սառայ, չէ, կդնենք երկու հատ, այս սրանք սառայ է դնելու։ Այստեղ նաև սպիտակ տարբերակը կա։ Այսպես։ Ու զուգարանի թուղթը նոր տարվա համար։ Հոտով, կարմիր։ Էսի սենց կուղարկենք սառայ, всё։ Տեսեք, ուրեմն, այստեղ շամպայն, ձեթ ու էսի այսօրվա համար ա վերցրել։ Չուլան տանում ենք։ Հա, էսի էդի խալադինի։ Հա, էսի պետքա չուլան տարվի, ձեթը ու շամպայն։ Մնացածը, չէ, սրանք պետքա բացեմ հիմա։ Դե տեղ չի լինում։ Միսը, երեխեք ջան, ամանորի համար վերցրել ենք, որ աղանք, մենք աղացած միս չենք առնում, մենք առնում ենք սենց միս, Իլոն, էսի որ մասն ա էդ։ Հինգերորդ։ Մսի որ կտորն ա, կյանք տավարի։ Լինելու է։ Էդ։ Ո՞ւմ է պապան։ Կորել ա։ Էդ ջան, տավարի որ Մաչանա մեկը շեյկա է։ Մաչա ու շեյկա։ Իսկ խոզը։ Բուդա։ Բուդա։ Էսի խորովածի համար նոր տարվա Ծնունդի միս եք ասել։ Չգիտեմ, չէ, աղո էսա։ Էսի ոնց որ այսօրվա համար ա վերցրել, չգիտեմ, գուցե, մշեմ, խոզի միս, տավարի միս, երեխեք ջան։ Մենակ այսքան միսը 33,000 էր։ 10 կիլո միս է, էլի։ Չէ, 38,000, 10 կիլո միս է, 3,8 էր։ Տավար է։ Խոզն էլ 3,6, 2,6։ В общем, իրար հետ 30 քանի վճարեց, չեմ հիշում արդեն ինչքան էր, ինչ է։ Էսի Էդոն պետք է զբաղվի այս մսերով, երեխեք ջան, ես գլուխ չեմ հանում, ինքը պետք է կարգավորի էլի այս մսերի պահը։ Հաջորդը ուղղակի մեր ամենօրյա Թանը, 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 թանը։ Չեմպիոնի թանն է, երեխեք ջան, ամենահամով թանն է, գժվելիք ա ուղղակի։ Մենք գազովն ենք խմում, երեխեքը բան, մենակ էս ա դուրներից գալիս։ Հաջորդը կոնֆետ, ամանորյա կոնֆետները մենք ամեն տարի գիտեք ոնց ենք առնում, ամեն ինչից մի քիչ, մի քիչ ու խառնում ենք։ Ու մեր սիրած ոճը դա իհարկե սովետական ամանորի կոնֆետների ոճն է։ Երևի թե այսպես դնեմ, որովհետև սենց ինձ ավելի հարմար է։ Տեսեք, բացեմ ձեզ ցույց տամ ու մի հատի մեջ լցնեմ, վերջում տեսնենք ինչքան ա ստացվում։ Այստեղ բաներն ա, Белочка։ Այստեղ այսենց, չգիտեմ ինչի չկայա, բայց նայեք ինչ սիրուն են։ Ֆանտիկները մատվիա, պերլամուտրովիա։ Մենք ամեն տարի անես, էդ եմ ասում, նույնն ենք առնում։ Հաջորդը, Ջոնը։ Անանասները, հա, ասեցի որ բան։ Սենց մի հատ հիմա այստեղ դի, որ բացենք հիմա։ Տեսեք, այստեղ ալյուն կա ու կասալապը միշկա ու սենց, ու սենց, տեսեք։ Էս, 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 սենց։ Մյուսը, եթե քչություն անի, հետո էլի կառնենք։ Այստեղ, ինչ էր անունը սրա, կարակում, կարակում, Մամա, Ջոնա, բերանը ստացվում է։ Կծու է, այնքան կծու է չեն կարող։ Էս երկուսն էլ արի։ Չեմ զգում կծու։ Երկուսն էլ արի։ Դեն մեկը ես ու պապան կուտեմ։ Էսի քեզին է։ Ոնց։ Հաջորդը այստեղ Красная шапочка, էլի ռուսականի։ Բայց քենդի է, կա մեջը ռուսական է, կա քենդի է, երեխեք։ Ես նրան դրքացնել, նրան բերկանից։ Всё, ուրիշ չեմ սիրում։ Կակաչ կա, կակաչ է, չէ՞։ Չեմ, Հա, ինձ Կարի չէ, բան, հա, չէ։ Էսի անծանոթ կոնֆետեր էս տարի վերցրեցինք, ուղղակի շատ սիրում եմ։ Չգիտեմ էլ մեջը ինչ է, տեսեք սենց։ Էս։ Այստեղ Московские огни, սենց, էլի, ռուսական էլի։ Ու գրիլյաշ։ Հետո իսկ սիրածը։ Ինձ թվում է դեռևս կառնենք, մի կիլոյի չափ եղավ, էլի կառնենք, ինձ թվում է, տեսնենք, էլի ուզում եմ ֆանտիկներով մի քանի բան, երես չեք արես էլ ինչ կար, ամանորին ընդառաջ, ասեն գալիս են ու տենում ես ինքը, որ հետաքրքիր տարբերակներ են իրանք բերում, որը հիմա չկա, ասենք։ Դրա համար չէ, ժամանակ կվերցնենք։ Կոնֆետները կլցնեմ այս տոպրակի մեջ, երեխեք ջան, կլցնեմ ու անցանք առաջ։ Այսքան եղավ, նայեք, կոնֆետը։ Մի կիլո կլինի, երեխեք, կարող է մի քիչ շատ, կշռեք, չգիտեմ, ոնց կշռեմ։ В общем, էսի գնաց ծառայ։ Ալյուր, ամանորին ասոբը շատ չեմ էլ օգտագործում, բայց չէ, ոնց չեմ օգտագործում, արա։ Գաթաները, Բաները, տրուբոչկեքը։ Լիստերը, դրանք պատրաստի ան։ Լիստերը։ Նայեք ինչ եմ անում։ Նայեք։ Կլյոնկա է, երեխեք, ստեղի համար եմ վերցրել։ Հիմա չեմ բացի, էլի։ Կլյոնկա է, ան, ինչ է Մամա, սիրել նես է։ վերցնողի։ Կիլո 500։ Կոնֆետը կիլո 500։ 1400 դրամ է կիլոնքան։ Վայ, ան, էս կողմ է կրը։ Էդ նայ, էս կիլոնքան տեսա, էստեղ համար եմ վերցրել։ Կոնֆետը կիլո 500 դրամ է։ Նայ, սա։ Ոչ, 2000։ Ուզում ես արի դրանք սուրճը խմենք, հետո գանք շարունակենք։ 2000 լցնում։ Հա, սուրճը խմենք, հետո գանք շարունակենք։ Էսի որ սենց բան է, որ չի թափում։ Սենց արի պրոստը, որտեղ ինչքան փակ ա, չեմ Անցանք առաջ, երեխեք ջան, մենք մի հատ սուրճ խմեցինք, նորից եկա շարունակելու։ Ուտելու համար այսօրվա սենց վիչինա, նոր տարվա համար այս տեսակի կալբասաներ դեռևս առնելու ենք, չերկիզովը, բաստուրմա, հա, սուջուղ, էլի սենց կալբասաներ, կոնյաչնի բան, էլի։ Էլի, բաստուրմա։ Այս սենց հետաքրքիր կալբասա էր, քառակուսի։ Դորբլու։ Էլի դորբլու։ Հետո էլի կվերցնենք։ Խմորեղենի համար ու իգրայի համար կարագ։ Էսի 600 գրամ ա, եթե պակասություն արեց, էլի կվերցնենք։ Էսի այսօրվա ուտելու համար։ Ինչպես, էսի կալբասեղեն է։ Չիպս։ Այսպես կլասիկ բան։ Սրանից նայեք ինչ հետաքրքիր ա, երեխեք, սենց տեսել եք, ես չի տեսել։ Սրանց կիլոն 1000 ա, 1200։ Հա, պետքա որ որակը լավը լինի։ Գրեչկա, բրինձ, այստեղ շաքարավազ նոր տարվա համար։ Պրծանք ան, չհասկացա։ Հա? Հաց լավաշ այսօրվա համար։ Էս է ՎԲ-ից ավետուրներն ա, երեխեք ջան։ Սրանք արդեն կտեսնեք հետո։ Ոնց որ պրծանք, պրծանք։ Ծախսել ենք 100,000 դրամ։ Հա, երկու, հա, մեկ էլ բան։ Կարտոշկա երկու, մեշոկ։ Ասենց։ Գրեք տեսնեմ արդյոք դուք պատրաստվում եք ամանորին թե ոչ, արել եք որոշակի գնումներ թե ոչ, մի աշխարհ գնում ունենք անելու։ Կհանդիպենք, bye։